ճանապարհից կարողանում են օգտվել, ուրիշ հարց է, որ ճանապարհի որոշ հատվածներ դժվարություն կա, ճանապարհը միես պատերազմից հետո, հայտնի իրադարձությունից հետո անընդհատ ծառայել է, ոչ չեն կարողանում օգտվել, կարողանում են ուրիշ բաներ, որ ճանապարհում կա խնդիրներ, ուրիշ բաներ, որ այդ խնդիրների մի մասը օբյեկտիվ են, մի մասը սուբյեկտիվ են, օբյեկտիվ են նա, որ այդ ամբողջ ծորակում ռելեֆը, երկրաբանական կառուցվածքը, կավային շերտ եւ այլն, այսպիսի հարցեր կան, որոնք դժվարություններ է բերում։ Պարոն Սանոսյան, 1.7 միլիարդ դրամանոց ասֆալտապատման մրցույթում ընդամենը 500 000 դրամ նվազագույն արժեք առաջարկած ընկերությունը պատականությամբ այն ընկերությունն է, որտեղ Ալեն Սիմոնյանի եղբայրը ընդամենը աշխատում է տնորեն, ինչպես է ստացվում։ Ինքան ուրախ եմ, որ այս հարցը տալիս եք, այնքան հեշտ է այս հարցին պատասխանել, մի հատ բան պայմանավորենք։ Այսինքն պլանավորել ինչպես անել, որ Ալեն Սիմոնյանի եղբոր ընկերությունը էժանգին առաջարկի, համ էլ դրա պատասխանն ունենք։ Հիմա խնդրում եմ թույլ տվեք պատասխանեմ, բայց խնդրում եմ այս հարցին պատասխանելուց հետո գնամ, ուղղակի ինչ բանը առնաժողովի հետ պայմանավորվել ենք։ Ես կարծում եմ դուք, մեր օպերատորները եւ մեր շատ հայրենակիցներ, մեր անվտանգության տղաները, բոլորդ ուզում եք, որ մեր երկիրը ուժեղ լինի, հարուստ լինի, մեր երկրի գումարները տեղին ծախսվեն, չէ՞։ Հիմա հայտարարվել է մրցույթ, որի ժամանակ մասնակցել են 6-7-8, չգիտեմ, ընկերություն, որոնցից ով ամենաշատ գնահիչեցումն է արել կամ ամենամատչելի գին է տվել, նա էլ շահել է, հլա եկեք անուններից դուրս գանք։ Ներողություն, ներողություն, թողեք պատասխանեմ, մեր երկրի օրենսդրությամբ ով ամենացածր գին է տալի, շահում է, խնդիր կա այստեղ, կարծում եմ չկա, ներողություն, թողեք, ինչ է տեղի ունեցել, դուք ոչ թե դուք չէ, այնով որ հրապարակել է, դուք էլ հիմա նույնը շարունակեցիք ուղղակի, ես ափսոսում եմ, օրինակ կարծում եի դուք այնպես բան չեք անի։ Դուք ոչ թե վերցրել եք, տեսել եք, որ 1.5 միլիարդանոց ծրագիրը շահել են 1 միլիարդով, եւ ստացվում է, ես Ալեն Սիմոնյանի եղբոր ընկերությունը 493 միլիոն, մի քիչ թիվը կարող է սխալվեմ, դրամ գումար է իջել։ Բայց դուք ինչ եք վերցնում ասում։ Դուք վերցնում նայում եք նախ երկրորդ տեղի ու առաջի տեղի միջև տարբերությունը 500 000 դրամ է, ասում եք 500 000 դրամով շահել է, 493 միլիոն դրամը քանի անգամ է մեծ 500 000 դրամից, այսինքն ինչ հարց եք տալիս։ Պարոն Սանոսյան, կներեք, դուք վերցրեք մրցույթը, տեսեք քանիսով էր հայտարարված, քանիսով է շահել, եւ գնացեք շնորհակալություն հայտնեք ընկերությանը, օպերատորներին, անվտանգության աշխատակիցներին եւ մյուսներին հետաքրքրում է, թե ինչպես է ստացվում, որ Ալեն Սիմոնյանի եղբոր ընկերությունը մյուս ընկերությունից 500 000 դրամով նվազ աշխատաբան առաջարկում։ Շատ պարզ, մեր նախարարությունում կան գեղեցիկ սև աթոռներ, մարդիկ գալիս նստում են այդտեղ, որը տեսա ձայնագրվում է, դա կոչվում է մրցույթի բանակցային փուլ, ասում ենք, որ այս մրցույթի արժեր 1.5 միլիարդ դրամ, նախագիծը 8 ընկերություն են մասնակցել, հարգելի գործընկերներ, 8-ի փաստաթղթերը ստուգել ենք, դուք բավարարում եք մրցույթի պայմաններին, ուստի հիմա առաջարկում ենք բանակցել այն ընկերությունը, ով բանակցության արդյունքում ամենացածր գինը կառաջարկի, նա կհամարվի հաղթող։ Մի ընկերությունը ասում է, ես 1.5 միլիարդի փոխարեն կառաջարկեմ 1.4, մեկն ասում է 1.350, չգիտեմ, իշնում դառնում է, որ Ալեն Սիմոնյանի եղբոր ընկերությունը անընդհատ, չգիտեմ, ինչ ենք սա, ընկերությունը չէ, ինքը տնորեն է այնտեղ, ամենացածր քին են սեփականատերերը, սեփականատերը մի քանի օր առաջ Արարատի մարզում էր վարչապետի այցի ժամանակ, եւ արդից պետք է օգտվեմ սեփականատիրոջը շնորհակալություն հայտնեմ, լինելով ազգությամբ հայ, Արարատի մարզի բնակիչ, ունենալով բազմաթիվ ընկերություններ, բիզնեսներ եւ այլ ընդդրում, հեղափոխությունից հետո հարկ է համարել, եկել է Հայաստան, մեծ ներդրում է արել այստեղ, Հայաստանի լավագույն ընկերություններից մեկն է ստեղծել, Հայաստանի լավագույն ասֆալտի գործարաններից մեկն է ստեղծել, որը ժամում 250 տոննա ասֆալտ է տալիս, եւ այլն, եւ այլն։ Այսինքն փոխարենը գնանք, ողջունենք մարդկանց, ովքեր եկել են այս երկիր, ներդրում են արել, աշխատատեղեր են ստեղծել, հիմա էլ բավական ցածր արժեքով շահել են, մրցակցություն կա, գործ են անում, որ անընդհատ փորձում ենք, չգիտեմ ինչ անենք։ Հիմա խնդրում եմ եկեք մեր նախարարություն, ես գտնեմ այդ զապիսը, դնեմ, հրապարակեք նախարարությանը, ինչի պետք է հրապարակենք, համեցեք, գասնիկ չի, մենք անում ենք, մեր մոտ պահում ենք, որտեվ դա գնումների ընթացակարգով է, մարդիկ նստել են, այս ընկերությունը ամենացածր գինա տվել, շահելա, որտեղ է խնդիրը, էլի դե օրինակ բացառում, հիմա որ դուք գնաք 8 հատ կոլա դրված լինի, ամենաթանկն է կառնելու, ես կոլա չեմ խմում, առողջության լավ, ինչ եք
Չէ, իմ հարցը հետևյալն է, պարոն Սանոսյան։ Ջերմուկ։ Պարոն Սանոսյան, իմ հարցն է, արդյոք բացառում եք դուք ենթադրյալ կոռուպցիոն ռիսկերը, որ որևէ մեկը նախարարությունից զանգում է բարձրաստիճան պաշտոնյայի եղբորը, կա ասում, որ գիտես, օրինակ Քոչարյանի խնամու հետ փոխկապակցված ընկերությունը այսքան է առաջարկել, արի դու կլինի 500 հազարով պակաս առաջարկել։ Երբ որ ամենաբարձր գին առաջարկողին տայինք, հնարավոր էր կոռուպցիոն ռիսկ փնտրել։ Եթե ամենացածր գին տվող ընկերն է, արդյոք չեք ասում, որ մի քիչ այսքան առաջարկի, որ հաղթես։ Են մյուս ի՞նչ է հուշենք, ժողովուրդ ջան, իրար դիմաց նստածեն են։ Չէ, ի՞նչ կա, ոչ մի բան չկա, ուղղակի աբսուրդ ժամանակ ենք չասնում։ Միասին նստած են այսպես։ Մի օր խնդրում եմ, եկեք մեր նախարարություն, ես որևէ բանակցային գործընթացի վիդեո տարբերակը տամ, նայեք, մարդիկ նստում են իրար դիմաց, ընկերությունները սկսում են գնա առաջարկ անել, որ ընկերությունը ամենացածր գնա առաջարկն անում, նայել հաղթում է, այդեղ ինչ կոռուպցիա, ինչ ասուրդ, հակառակը պետք է գնալ են ընկերությանը, ով իր առաջարկով 490 միլիոն դրամի ես երկրին օգուտա տվել խնայողության, ասել շնորհակալություն, ինչի մասն է խոսքը։ Մեծ ժամանակազատման ժամանակացման հանձնաժողովի աշխատանքների հետ կապված ձեր տեղակալները կարծեմ այնտեղ ներգրավված, ինչ դեռ նոր հանդիպում չի եղել։ Կներեք մի հատ պարոն Հովանեսյանի հետ կապված, ինչու է որ պարոն Հովանեսյանը պետք է գա լիագում արմիստի մասնակցի մասպետներից, ինչու արմավիրում արմավիրը, դա առաջին եւ երկրորդը այդպեսի կամ շունի Ես համոզված եմ, որ պարոն Հովանեսյանի փոխարեն մեր 10 մարզպետից ով այստեղ կանգնած լինել, կարելի էր այդ նույն հարցը տալ, ասել ինչու։ Օրինակ չկա, որ մարզպետը մասնակցի հանձնաժողովի լիագում արմիստի եւ ելույթ ունենա։ Խոսք հանձնաժողովի նիստերին կարող են մասնակցել։ Կառավարությունը եկել է բյուջեի կատարողականի նիստին։ Սա խախտում չի սահմանան։ Դե լավ է, ժողովուրդ ջան։ Կասեք ինչու հենց արմավիրի մարզպետը եւ կառավարությունը հասկանալ է, բայց այն առաջի դեպքում ասում եմ, հիմա որ Սյունիքի մարզպետը լիներ կամ Լոռու, ասելու եք ինչու հենց Լոռու։ Բնականաբար կասենք։ Հիմա էլ հա ինչ նույն պատասխան եմ տալիս, ինչ պետքա մարզպետներից մեկը գար։ Ինչու՞ ինքներն են։ Ո՞վ է այդպես որոշել կառավարությունը։ Հա, ինքներ մոտիկ։